Ճիշտն ասած, կարող է պատահի, ոչ ֆուտբոլային մարդիկ չհասկանային, թե ինչ է կատարում, բայց մարդիկ, որոնք որ երկար ժամանակ, իսկ ես արդեն 40 տարի է, որ ֆուտբոլի մեջ եմ, ես հաշվում եմ նաև տարիները, որ ես ամուսնացած եմ եղել և հանդիպել եմ նաև իմ Վաղամերեկ ամուսնու հետ, Համլետի հետ, Մխիթարյան, և այսպիսի խայտառակման ես ֆուտբոլի մեջ դեռ չէի տեսել։ Մի փոքր ավելի կբացեք փակագծերը մանրամասն, ու մեկ մեղադրում կամ ինչու եք համարում, որ սրանք կեղծ ընտրություններ են կամ վատ խայտառակ ընտրություններ։ Երևի թե դուք կնայեք, դուք էլ կհասկանաք, ինձ թվում է բոլորի համար էլ պարզ էր, որ ամեն ինչը նախապես պայմանավորված էր, որ իրենք հանդիպել էին բոլոր ակումների հետ, և չգիտեմ ինչ պայմաններ են իրանց առաջարկել, որ ակումները այդպիսի բան որոշեցին։ Բայց մենակ այն բանը, որ ես այսօր 40 տարի ֆուտբոլի մեջ եմ, և իմ թեկնածությունը առաջադրվել էր նորացված Փյունիկի կողմից, և նրանք ամեն ինչ արեցին, որ նորացված Փյունիկը չմասնակցի ընտրություններին։ Երևի ես իրանց խանգարում եմ ֆուտբոլի մեջ։ Դա կաս ունես։ Դուք շարունակեք աշխատել ֆեդերացիայում։ Ես ֆեդերացիայում վաղուց չեմ աշխատում։ Մեկ տարի արդեն։ Գործկոմի անդամ եք, ներգրավված։ Գործկոմի անդամ եի, բայց իրանք որոշեցին, որ ես չպետք է մնամ գործկոմի անդամ։ Այդ թիմը կապ ուներ Ռուբեն Հայրապետյանի հետ նորացված Փյունիկը, թե ոչ, եւ գուցե պատճառը դա է։ Ռուբեն Հայրապետյանի տղան էր, այո։ Դու գուցե պատճառը դա է, որ ես չգիտեմ, ես անգամ տեղյակ չեմ եղել, որ թիմի կողմից եմ առաջադրված եղել։ Առաջի օրերին առաջադրված եմ եղել, ճիշտ ասած, աչաջրի կողմից։ Մի քանի օր հետո իմացա, որ աչաջուրը եկել է ֆեդերացիա և ասել է, որ ինչ-որ դա սխալ է եղել, որ իրանք ուրիշ թեկնածուլի ունեն, ես չգիտեմ ինչ իրանք մտափոխվեցին, չեմ կարող ասել։ Տիկին դուք համարեցիք հայտարարական ընտրություն, այս ընտրությունով հանդերձ ինչպես եք պատկերացնում, ինչպես է զարգանալու ֆուտբոլը հայկական։ Ինչպես է զարգանալու, ես չգիտեմ, կերևաժը, երևի թե ժամանակը ցույց կտա, բայց ֆուտբոլը ինձ թվում է այս վիճակում չի զարգանա։ Հանկարծ Արմեն Մելիքբեկյանի ողակները ո՞նց կգնահատեք։ Կարծում եմ դուք ավելի լավ կգնահատեք։ Իսկ դու։ Ես ո՞նց կարող եմ գնահատել։ Շատ շատ լավ խոսում ա, շատ գեղեցիկ խոսում ա, մնում ա հիմա տեսնեն գործի վրա ինչ անելու։ Կներեք, բայց այդքան գումար յուրաքանչյուր մարդ կարա, բերի տեխնիկական տնորեն, բերի մրցավարական բաժնի պետ, յուրաքանչյուր մարդ կարա փողերը ծախսելով ամեն ինչ անի։ Նա իսկապես ողանային տեղի կադրերով։ Ընտրական գործընթացի հետ կապված ինչ եք տեսել, որը որակում եք խայտառակություն, այսինքն թեկնածուն իրավունք չուներ հանդիպելու քվեարկող անդամների հետ ներկայացնելու իր շտաբը։ Մելիքբեկյանի գտնում էր ֆուտբոլի ֆեդերացիայի շենքում, արդեն բավական էր, որ հասկանայինք։ Նախ իմ կարծիքով պարոն Մելիքբեկյանը պետքա այս քանի օրը գործի չգար, վերցներ արձակուրդ, և եթե հիմա դուք ասենք թե աշխատում եք մի հիմնարկությունում, որտեղ որ ձեր տնորենը դնելու է իր թեկնածությունը, ճիշտ է թե չէ, դուք որպես իր աշխատող ամեն ինչ չեք անելու իր համար։ Բայց չէ՞ որ հոսքը անդամները, ովքեր քվեարկում են, իրանք առանձին անկախ կառույցներ են, որ ամեն մեկը ունեն իր ձեին։ Իսկ եթե դուք ստեղ նստում եք ֆեդերացիայի շենքում և ընդունում եք այդ կառույցներին և իրանց հետ բանակցություններ եք վարում, հոսակցություններ եք վարում, ինչու նախորոք չեք բարձրաձայնել, որ նույն Արմեն Մելիքբեկյանի շտաբը ֆուտբոլի ֆեդերացիայի շենքում է գտնվում, միայն դա։ Ես ինչքան գիտեմ, եթե ես չեմ ցխալում, ճիշտ ասած, ես քաղաքում չեմ եղել, ես հետևել եմ դա լրատվամիջոցներով, Facebook-յան էջերով, բայց ես գիտեմ, որ Թոմաս Գրիգորյանը իրեն առաջարկել է, որ ճիշտ կլինի, որ դու արձակուրդ վերցնես և գործի չգաս, որ արդար ընտրություններ լինեն։ Նույնը հիմա ես ձեզ ասեմ, օրինակ եթե որոշեցին, որ Վազգեն Սարգսյանի մարզադաշտը, չէ, պետք է չմասնակցի, և հանեցին հասարակական կազմակերպությունը, ավելի շուտ կասեցրեցին։ Ինչի չկասեցրեցին ակադեմիան։ Ժողովն այդպես ընտրեց։ Ժողովն ընտրեց։ Իսկ ինչի՞։ Նույն ակադեմիան ֆուտբոլի ֆեդերացիայի կառույցը, չէ՞։ Ես հարց եմ տալ։ Գլխավորապես միտումներ եք նկատում։ Ես հա։ Այո, դեպքում դուք կարծում եք նշումներ գտնում եք որ եղել է ընտրողների վրա միջև ընտրությունները։ Ես գտնում եմ, այո։ Տիկին Թաշյան, ասեք, ասացիք հավանաբար խանգարում եք իրենց։ Այ այս 1 տարվա անցնող 1.5 տարվա ընթացքում հարաբերությունները ձեր ինչպիսին են եղել իրենց հետ, խնդիրներ արդյոք։ Ես մասնակցել եմ Գործկոմի նիստերին, և ես անցյալ անգամ ձեզ ասել եմ լրատվամիջոցներին, որ այո, Գործկոմի նիստերին, երբ որ
Պարոն Վանեցյանը ներկայանում էր որպես ԱԱԾ-ի տնօրեն, այսինքն ամեն ինչը շատ լավ, շատ ծանուն անցնում էր։ Նրանից հետո եղել են տարաձայնություններ տարբեր։ Ո՞վ էր ստեղծում այդ իրավիճակը։ Չեմ, հիմա չեմ կարող խորանալ, չեմ ուզում խոսել դրա մասին։ Ես ֆուտբոլային մարդ եմ, ինձ համար կարևորը, որ ֆուտբոլը առաջ գնա եւ ֆուտբոլը այսպիսի մտնոլորտում նույնիսկ մեր հավաքականները չեն կարող ցուցադրել լավ խաղ։ Տիկնիկաշյան կան քայլեր, որոնք պատրաստվում եք անել ընտրությունից հետո։ Ոչ, ինչ քայլ պետք է անեմ, եթե իրանք իմ, այսպես ասած, ֆուտբոլային գիտելիքների պետքությունը չունեն, ուրեմն ես էլ ոչ մի քայլ չեմ ձեռնարկի, բայց ես պայքարելու եմ միջև վերջ։ Տիկնիկաշյան նաև վարչապետի խորհրդական ու նաև պաշտոն ունի ֆեդերացիայում, նա ասել էր, որ պետք է Հենրիխ Մխիթարյանի, հա, ցերկից այդ ավակի բանը վերցվի, ինչպես եք համեմատում եւ արդյոք ձեր որդուից սա քննարկել եք, նա ինչպիսի կարծիք ունի։ Ճիշտն ասած, որդուս հետ չեմ քննարկել, որովհետև չեմ էլ ուզում այդ հարցը բարձրացնեմ, իր հետ խոսամ, որ ինքն էլ իրեն վաց կա։ Ես ինքս եմ զանգահարել ֆուտբոլի ֆեդերացիա եւ պահանջել եմ, որ այդ հարցազրույցին, որ ինքը տվել էր, պարոն Առաքելյանը, հա, եթե չեմ սխալվում, որ ֆուտբոլը, բանը, որ ֆուտբոլի ֆեդերացիան արձագանքի, եւ միայն իմ զանգից հետո նրանք արձագանքեցին։ Բայց ես գտնում եմ, եթե ֆուտբոլի ֆեդերացիան իրոք ֆուտբոլային ֆեդերացիա է, այդ մարդուն պետք է ընդհանրապես խայտառակեն։ Տիկնիկաշյան, մյուս թեկնածուն Խորեն Հովանեսյանը հանեց իր թեկնածությունը, սա ինչի հետ է պայմանավորվում, հնարավոր է նրա նկատմամբ եւս հա ճանշումվել։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել, միգուցե եւ հնարավոր է, չեմ կարող ասել, ես տեղյակ չեմ, չեմ խոսել Խորենի հետ։ Ձեր հետագա գործնեության մասին խնդրում խոսեք, ինչ եք պատրաստվում անել, մնալու եք ֆուտբոլում, ֆուտբոլի հետ ինչ-որ կապ ունենալ եք։ Ես ո՞նց կարող եմ ֆուտբոլում մնալ, եթե ես ֆուտբոլի ֆեդերացիայում այլևս չեմ աշխատում եւ որոշեցին, որ ես գործկոմում եմ պետք է չլինեմ, ո՞նց կարող եմ ֆուտբոլում մնալ։ Եթե ձեզ առաջարկեն ֆեդերացիայում աշխատանք կհամաձայնվեք։ Նայած ինչ աշխատանք, նայած ինչ։ Ինչ աշխատանք կուզեիք։ Ոչ մի բան հիմա չէի ուզի, հիմա կուզեի թորնիկ մեծացնել։